فاطمه میداد گوچت زل هرازار ایمن گرنره هین هراتان و ایسکن کم یغن تیروتان یون تاچ کم اینز ونس موراتان مگه اونی من داد اونی سترین کیسات کونه تانوم انونتا میوس پورچه زیرم بیزنسوم انتانیکین تاروخ چی دسنوم پوغ نیرنی چوده تون هسنوم اخ بیزنسمن او دپوتان ایم انگر نیر نیک هرازاد ونس یس هیما ձեզ ید برم ور دوک نوریز دارناک آزاد گوچه پایتزار میور گگا او قدار نام یس نخاگا او دوک سیروب اینز موت گگاک او هیم باره اینز کتاک اخ بیزنسمن او دپوتان ایم انگر نیر نیک هرازاد ونس یس هیما ձեզ ید برم ور دوک نوریز دارناک آزاد گوچه پایتزار میور گگا او قدار نام یس نخاگا ինձ մոտ կգա ուր ես կորել անհետ իմ ընկեր թապել լավ ասֆալտի ընդիր վարպել իմ գործերով զբաղված նախարար հասանելի չես դու ինձ համար սրտիս բյուջեն ճեղքեց իր տարար բարդ ու դժվար պաշտոն մի մեծ աստղով պագով իմ գեներալ միշտ սկաստ և զգոն օրը ժամով հաշված է ավախ ձայնագրություն համերք յուրախաղ դու իմ երկիչ կյանքն եք հոմի խաղ ախ թաղապետ ու նախարար իմ գեներալ աստղով երկիչ ախ բիզնեսմեն ու դեպուտատ բախտը ժպտած ինձ էլ մի քիչ ու ես դարձել եմ նախագահ բայց ժամանակն է շատ ագահ հիմա վարկյան չունեմ ազատ ընկերներիս հիշեմ հատ-հատ ախ թաղապետ ու նախարար իմ գեներալ աստղով երկիչ ախ բիզնեսմեն ու դեպուտատ բախտը ժպտած ինձ էլ մի քիչ ու ես դարձել եմ նախագահ բայց ժամանակն է շատ ագահ որ ձեզ հիշեմ հատ-հատ Hot, hot.